Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Ոտքեր ես կա, ջան։ Հա, ով ջան։ Պատանեկությունս եմ հիշել։ Իմ պատանեկության երկերն եմ հիշել, հայկական, ռուսական։ Հիմա տես բաներ չկա, հիմա տես երկեր չկա, ով ջան։ Կա, կար ջան, կա։ Հաստատ։ Հաստատ։ Այս անգամ նորից ես անակնկալ եմ պատրաստ եք քո համար։ Համ հայկական, համ ռուսական։ Համ հայկական, համ ռուսական։ Էլի դու հետ ես երկ։ Այո։ Այս անգամ ում հետ։ Իա։ Լուրջ ես ասում։ Բա։ Ինքը գիտես, չէ՞, մեր ժամանակների կուրքն էր։ Է։ You two are kind of теплее за стеклом, но злые морозы. Вхожу в эти двери, словно в сад июльских цветов. Я их так хочу согреть теплом, но белые розы. Հերթական հաղորդումը ումս կավի մոտեցավ իր ավարտին և մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Սենոմի Ռիթեյլ Արմենիա ընկերությանը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Եվ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան և դիզայներ Արայիկ Գաբաջյանին։
Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Կհանդիպենք։